Ելեն Սանդրոսյանը դարձյալ ներկաչ։ Հետո վայ տելինը մեր գործիցա։ Ուզինաս գործը դարձան հաս։ Մրսեցի սո։ Հավատա որ կյանքը հույս է, հավատա որ սերը ուժ է, որը մեզ կոգնի հասնենք իրա։ Թուլտուր որ ջնջեմ անցյալս, թուլտուր որ դիպչեմ սրտիդ ես, թուլտուր որ ասեմ խոսքերը այս, հավատա որ սերը իմ հոգ։ Գժվել ես, ի՞նչ ես ասում, գող։ Ինչ է, մերսի, ես կգնամ։ Բայց ինքը ով ա, ով ա ինքը, հա, խղճուկի մեկը։ Հելեն։ Բարև, գոր։ Բարև։ Հավատավոր սերը ուժ է, որը մեզ կոգնի հասնենք իրա։ Թույլ որ լինեմ կողքիդ ես, թույլ տուր որ հաղթեմ քեզ հետ ես, այս դպրոցն անվերջ դաժան։ Հավատավոր սերը իմ անկեց, սպասում է քեզ ծնկի չած, հավատավոր կյանքը քո դժվար, ես կփոխեմ սիրո դիմաց, հավատավոր սերը Yeah, of course.